ձեզ, որ էին հրավիրել, ինչ հիմքով, ինչ էին ասում։ Հա, ինձ զանգահարեցին եւ իրոք հրավիրեցին։ Այս Խանջյանի վրա երևի քաղաքի քրեական վարչությունն է գլխավոր, այնտեղ հրավիրեցին։ Ես Սերգեյի հետ գնացի Հարությունյան, մեր փաստաբաններից։ Իրանք տենց հարցը այն էր, որ ասում է, երբևէ դուք անկարգություններ արել եք կամ անկարգություններ կազմակերպել եք։ Ես ճշտով հարց տվեցի, բացեք, թե ինչ է նշանակում անկարգություն, որ իմանամ արել եմ, թե չեմ արել։ Ասաց, որ տենց շիշը պրտել, կռիվներ, բան, տենց, հա, ասացի, չէ, մենք խուժան չենք, որ տենց բաներ անենք։ Գիտեին ում հետ են խոսում, գիտեն, որ դուք նահատակված հերոսի հայր եք։ Գիտեին, որովհետև իրենց մտա այդ քննիչներից մեկը, ճիշտ ասած, գլուխը չբարձրացրեցի, ասեց, ձեզ ճանաչում եմ։ Ու այդքանից հետո այդպիսի հարցեր տվեցին։ Դե իրանք հրահանգ, ասեց, մեզ ասել են, որ անկարգություններ կազմակերպիչներին բան, ասեց, մենք է կանչել ենք ձեր հետ զրուցենք, դրա համար չենք եկել ձեր տուն եւ այլն։ Այս առումով իրանք իրենց նորմալ են այդ բանով պահում։ Դրանից հետո ես իրենց ասացի, որ ով այս իշխանության դեմ է, մենք բոլորի հետ էլ համագործակցելու ենք, որտեվ էլի մեկ անգամ եւս շեշտել եմ, որ մեր տղաներին օրվա իշխանությունն է սպանել, ու նաև համեմատական անցկացրեցի իրենց երեխաների հետ, եթե ինչ-որ բան իրանք իրենց ոնց կպահեն։ Ես ինչ որ խոսել եմ, խոսել եմ մեր որդների կանչի այդ ծնողների անունից, որովհետև հիմա ծնողներ կան, կարող է ուրիշ կարծիք ունեն։ Ես դրա համար մենակ մեր ծնողների անունից էի խոսում։ Ասաց, որ հիմա դուրս գաս եւ երեկոյան ինչ որ բան լինի գնաս, միանշանակ ասի, ես էլի գնալու եմ։ Հենց որ դուք տեղյակ եք, իմացեք, իրանք ուղղակի արձանագրությունը կազմեցին, որ երբևէ իրանց պատկերացումով այդ անկարգություններ չեմ արել։ Մեր փաստաբանը կարդաց երևի մի 3 տող, ոչ ավել։ Նախ իջան ինձ դիմավորեցին, բայց տենց բան ես չէի տեսել։ Իրանք շատ նորմալ իրանց պահեցին։ Փաստաբանի հետ էի։ Փաստաբանի հետ է։ Սերգեյ Հարությունյան, Սերգեյ, հա։ Ես որ Սերգեյին ասեցի, ինքը խնդրեց, ասեց, որ ես ուրիշ տեղ եմ, սպասեք գամ միասին։ Բայց դուրս գալուց տեսա, որ այնտեղ էր նաև Թելմանը։ Թելմանը առաջ եղել է ոնց որ Նուբարաշենի թաղապետը, ինքն էլ ակտիվ մասնակցում ընդհանրապես շարժումներին եւ իրենց հա, իր հարազատներին տեսա ներքևը, իրանք մոտեցան, հարցրեցին, ինձանից շուտ էին իրեն տարել, ես դուրս եկա, դեռ չէին թողել, բայց լավ էր, որ նաև մեր փաստաբաններից էլի մարդ կար իր հետ, գնացել էր, որ մենակ չլինեն։ Այնպես որ այսքանն է, ասենց։